Ողջույն, եկել եմ ձեզ պատմեմ մեր հերթական հավես շաբաթվա մասին Երեմյան ակադեմիայում։ Այն նվիրված էր նախուտեստների բացահայտմանը և այլ շատ ու շատ հետաքրքիր խոհարարական նրբությունների։ Եվ այստեղ իսկապես հասկանում ես, որ իզուր չէ այս աշխարհը կոչվում խոհարարական արվեստ։ Հավի լյարդից լոլիկի տեսքով նախուտեստից, որի ժամանակ սովորեցինք օգտագործել նաև ազոտ, մինչ հորթի մսից կարպաչո, տարտար իրենց անմահական սոուսներով, ռոստ-բիֆ թունայի սոուսով, հումուս, կանապեների շարք, բրուսկետաներ, սացիվի, փխալի սպանախից, նրբաբլիթներ, որոնք լրացրեցին նախուտեստների մասին մեր պատկերացումները։ Յուրաքանչյուր նախուտեստի համի կարևորագույն երաշխիքը սոուսն է, և մենք արդեն տեսական գիտելիքի հիման վրա պատրաստում էինք՝ հաշվի առնելով ամենափոքր դետալներն ու մանրուքները։ Այսպիսով օրեցօր հարստացնում ենք ու զարգացնում մեր համի զգայարաններն ու պատկերացումները աշխարհի խոհանոցների մասին։